Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մասնակցում եք արշավին դեպի վերին ոսկեպար, լսել եք, որ նախատեսվում է գյուղը հանձնել, ըստ էության ինչ կարող եք այս ամենի մասին ասել։ Ոչ մի գյուղ չի հանձնվելու, ոչ մի հողեր հետ չենք տալու, սա գյուղը ոտի վրա կանգնած է ու ոչ մի հողեր հետ չեն տալու։ Հենց որ թող չսպասեմ, որ ինչ-որ հողեր հետ պտի տանք, այդ պարզապես այդ բանն է, այդ ենք անում, ուրիշ ոչ մի բան։ Ինչ կլինի, եթե վերին ոսկեպարը հանձնեն, այդ դեպքում ինչ իրավիճակ կստեղծվի։ Այդ դեպքում ոչ միայն ոսկեպարի համար վտանգ սպառվում, այդ դեպքում ամբողջ Հայաստանի համար վտանգ սպառվում։ Ոսկեպարից հետո ընդեղ արդեն всё ազատ տարածություններ, ազատ ճանապարհ, ու սա Հայաստանը վտանգի տակ է մտնում, նենց որ ոսկեպարը չպետք է տանք։ Վերին ոսկեպարում ազատանն է նաև կենսական ապահովության հանգուցներ այդքան։ Չհասկացա։ Նաև գազատարն է, չէ՞ այնքը։ Չհասկացա, արս, գազատարը պրիչում։ Այսինքն հայտնվի Ադրբեջանի վերահսկողության տակ դա է։ Այո, այո, դա էր եւս կհայտնվի, ու այդ հաջորդ հարց կլի, բայց պատկերացրեք, այս ո՞նն է ցույց տվել։ Այ ցույց եմ տալի, այ իրանց ասածով այն դերինը, այն հոնուտներնա որ ծաղկած է այսօր, չէ՞, իրանց ասածով այդ Ադրբեջանի հողերնա, ու այսօր պետք է այդ հողերը հետ տանք, Ադրբեջանի պոստը պետք է գա այնտեղ վերևը նստի, կոնկրետ որ հատվածը ներողություն, այն դերին հատվածը, այն սարը, չէ՞, այն սարը, հա, գալու այնտեղ նստ, գալու են այնտեղ պոստ կանգնեն, ոնց է ոսկեպարի ժողովուրդը ոնց կապրի, եւ բաբշե ճանապարհը փակելու են, Իջևանի հետ ճանապարհը փակվում է, Երևանի հետ ճանապարհը փակվում է, всё, Հայաստանը մնաց բլոկադայի մեջ։ Բայց ձեր կարծիքով ինչու են իշխանությունները պատրաստ, որ ադրբեջանցիները գան այստեղ տեղորոշեն։ Այդ հարցը ես ձեզ եմ ուզում տամ, ճիշտ ասած ես ոսկեպարցի եմ, բայց այսօր գտնվում եմ Ռուսաստան, գալի գնում եմ, բայց այսօր պատրաստ եմ, ես կամ ստեղ մեր գյուղացուց հետ կանգնածել եմ ու պաշտպանեմ այս հողերը, հենց որ այդ հարցը պետք է մենք տանք մեր ղեկավարությանը, ընչեն ուզում այս հողերը տան թուրքերին, այս մեր հայկական իստարիչսկի հողերն է, ընչենք ուզում տանք ուրիշների, այդ հարցը տվեք կառավարությանը։ Շարժվել են դեպի վերին ոսկեպար, մենք մի փոքր գուցե տեխնիկական խնդիրներ ունենանք, որտեվ մենք էլ մեքենայով պիտի տեղաշարժվենք, ես առաջարկում եմ, որպեսզի հետևեք ոչ միայն New Day-ով, այլ նաև իմ Facebook-յան էջով, Ֆանի Գևորքյան, ճանապարհին եւ կխոսենք եւ կշարժվենք։ Ներողություն եմ խնդրում, ինչպես ասացի, գուցե տեխնիկական խնդիրներ առաջանան։ Okay.